Այս տարվա 5 ամիսներին ճանապարհապարեկային աշխատակիցները արձանագրել են 1663 ճանապարհատրանսպորտային պատահար, որոնց հետևանքով զոհվել է 122 մարդ, վիրավորվել 2413-ը։ Անցած տարի նրանց թիվը համեմատաբար ավելի քիչ էր։ Փետրվար ամսին նախորդ տարվա գործարկվեց, այսպես ասեմ, շարժական արագաչափերի թեման, դեռևս թեման եմ ասում, որովհետև ընդամենը մի քանի շարժական արագաչափերով համալրված մեքենաներ են, որոնց խախտումներից բազմա 100 հազարավոր չէին, այլ ընդամենը մի քանիսն են, բայց իրանք ընդհանուր առմամբ մեղմեցին և փետրվար ամսին նախորդ տարվա ունեցանք 19 զոհ։ Ճանապարհային ոստիկանության պետին կից հասարակական խորհրդի անդամ Սերգեյ Ղահրամանյանը հիշեցնում է. Վարչապետը փետրվար ամսին գրառում էր կատարել, նշելով, որ զոհերի թիվը հունվար ամսին նվազել է, չնայած որ ավելացել է ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը։ Այս տարի, եթե չեմ սխալվում, 16 զոհեր եղել հունվար ամսին, այսինքն նախորդ տարվա հունվարի համար բնականաբար պակաս էր, բայց հետագա 4 ամիսների ընթացքում ապացուցեց մեր ասածը, որ 1 ամսվա ընթացքում տենդենս գնահատել հնարավոր չի և կրկին անգամ ՉՏՊ-ների և զոհերի և վիրավորների քանակը ավելանալու է և այս 5 ամսվա ընթացքում արդեն ավելացավ։ Սերգեյ Ղահրամանյանն ուսումնասիրելով 2 տարվա վիճակագրական տվյալները կարծում է, որ 2019 թվականի ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը կգերազանցի նախորդ տարվա ցուցանիշը։ Օրինակ, ինչ որ մեկը տեսախցիկի խաշմերու տեսախցիկով համալրված խաշմերուկում իրեն շատ ավելի ակտիվ եւ ագրեսիվ է պահում, պատկերացրեք այդ նույն վարորդը այն վայրում, որտեղ որ չկա տեսախցիկ, ինչեր կարող է իրականացնել։ Վթարների թվի աճը Սերգեյ Ղահրամանյանը պայմանավորեց մի քանի հանգամանքով. նախկինում զարտուղի մեխանիզմներով վարորդական վկայական ստանալուց, անպատժելիության մթնոլորտից մինչև խախտումների չարձանագրում եւ այլն։ Բացի այդ, շատացել են այն վարորդները, որոնք ըստ նրա մեքենաները վարում են հակահասարակական ձևով։ Ֆրիդա Ղազարյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։